HP LaserJet MFP M127 printeri խնդիրը հետևյալն է, որ Xerox-ի կամ համակարգչով print անելու ժամանակ printer-ը չի կարողանում քաշել թուղթը։ Որցեմ ցույց տալ թե ինչ է կատարվում, որ printer-ը չի կարողանում քաշել թուղթը։ Printer-ը փորձում է քաշել թուղթը, սակայն թուղթը քաշող ռոլիկը չի կարողանում բռնել թղթին։ Այս խնդիրը առաջ է գալիս այն դեպքում, երբ այս ռեզինը ռոլիկը ժամանակի ընթացքում ամբողջությամբ մաշվում է և կորցնում է իր լավ շփման հատկությունը, որի արդյունքում էլ ուղղակի սղում է թղթի վրայով և չի կարում բռնել թղթին և քաշել առաջ։ Ահա նոր ռեզինը, որի վրա պարզ երևում են ռեզինի վրայի հետքերը, իսկ այս հնի վրա, ինչպես տեսնում ենք, այն հարթ է, որ նշանակում է, որ ամբողջությամբ այս ռեզինը մաշվել է և կարիք ունի փոխման։ Այս երևում են կան երկու ականջներ, որոնք պահում են մեր ռեզինը վալին։ Ուղղակի փոքր քաշում ենք կողք, երկու կողմից էլ, որից հետո արդեն դուրս է գալիս իր տեղից ռեզինը ռոլիկը։ Որ ինչպես երևում է, մաշված է։ Ռեզինի հետևի մասը, որը որ չի աշխատել, ինչպես տեսնում եք, կա հետքեր ռեզինի, իսկ այս մասը ամբողջությամբ հարթ է։ Այժմ տեղադրենք նոր ռեզինը վալ իր տեղը։ Նոր ռեզինի ռոլիկը իր տեղը տեղադրելու համար սկզբում այս ականջները ռեզինի ռոլիկի տեղադրում ենք իր տեղը, այստեղ։ Որից հետո սեղմելով ռեզինի ռոլիկը տեղադրում ենք այս մյուս ականջներ իրենց տեղը։ Այժմ տեղադրենք նոր ռեզինի ռոլիկը,
Սկզբում դնում ենք այս ներքևի ականջը։ Այդպես սեղմելով ռեզինը ռոլիկը վերադրում ենք իր տեղը։ Փորձենք աշխատանքում արդյոք այն նորմալ է թե ոչ։ Վերջ, խնդիրը լուծվեց, խնդիրը թուղթը քաշող ռեզինը ռոլիկից էր, որը արդեն մաշվել էր։